Սպասված նիստպետը իրավականում է, բայց մյուս հանձնաժողովների անդամներ են եկել, այնպես որ որոշ պատգամավորներ մնացին ոտքի վրա։ Լուսավոր Հայաստանը եկավ ստենդով այլընտրանքային կառավարության առաջարկով։ Նախատեսվում է կրճատել նաև նախարությունների թիվը։ Եվ այսպես կառավարության կառուցվածքի նախագիծը վերջապես խորհրդարանում է ընտրությունների 4 ամիս անց։ Արտակ Զեյնալյանը ներկայացնում է, այն ինչ այս ամիսներին շատ ենք լսել։ Կլինի ոչ թե 17, այլ 12 նախարարություն, ոչ թե 3, այլ 2 փոխվարչապետ, որ նախարարությունը որին է միանում, ինչ անվամբ կրճատումներ։ Թվային ցուցանիշը գնահատվում է մի քանի 100։ Սակայն արտահայտության սկզբունքից ելնելով, օպտիմալացումն իրականացվել է ոչ թե մեխանիկական ճանապարհով, հաստիկների թվականակի զուտ կրճատման միջոցով, այլ ապահովելով բոլորի համար հավասար հնարավորություններ։ Ամենակնադատված թեման հենց դա է։ Նախարարը խոսում է մի քանի 100 աշխատողի կրճատման մասին, բայց ընդդիմադիրների համար այդ տեղեկությունը սպառիչ չէ։ Պահանջում են, որ հստակ թիվ նշվի։ Կոնկրետ քանի հաստիկ է կամ աշխատատեղ է կրճատվելու այս առայժմ կասկածելի բարեփոխումների արդյունքում, ինչ արժե այդ հաճույքը, մեզ համար այն կասկածելի չէ։ Դա մեր համոզմունքն է, լեգիտիմ կառավարության համոզմունքն է այս ձևակերպմամբ, և կասկածելի չէ մեզ համար։ Հաջորդը, քանի հաստիկ է կրճատվելու, դրա վերաբերյալ ես իմ բացման խոսքում ելույթում հնչեցրեցի, այս պայդրությամբ չեմ կարող ներկայացնել։ Մարդիկ ասում են, մի հատ մասը կես բարեփոխում կոչվածի արդյունքում, քանի մարդ է դառնալու գործազուրկ, քանի մարդ է ծեծելու զբաղվածության, ծառայության, գործակալության դռները, քանի մարդ է հավակնելու արտագաղթի։ Այս ոճով էր ամբողջ քննարկումը, նաև այն հարցի շուրջ, թե որն է իրար հետ կապ չունեցող նախարարությունները միավորելու տրամաբանությունը։ Ինձ ով կարա բացատրի այսօրվա կրթության նախարարի ինչ կապ ունի սպորտի հետ։ Եվ ես շատ խիստ կասկածի տակ եմ դնում անձամբ, որ մի մարդը կարող է արդյունավետ ձևով ղեկավարել սպորտի, կրթության, գիտության, մշակույթի դեպքում եկեք ուրիշ բան անենք։ Եկեք մի 3 նախարարություն թողնենք, ասենք մեկը ծախսումների, մյուսը ձեռբերումների, մյուսն էլ ասենք դուխով առաջ գնալու։ Դժվար թե գտնենք մի նախարար, որ իր ենթակայության եղած բոլոր ոլորտների հետ նույն հավասարության չափ առնչություն ունի։ Դուխով առաջ գնալու նախարարության վերաբերյալ մենք շատ ավելի բարձր մակարդակի կառույցում ենք, քան նախարարությունը դուխով առաջ գնալու։ Ունենք ազգային ժողով և կառավարություն առհասարակ, դուխով առաջ գնալու կառավարություն ունի։ Էդմոն Մարուկյանը թեման փոխեց ամենակննարկվող մյուս հարցով՝ ազգային անվտանգության ծառայությունը ոստիկանությունը նախարարություններ դարձնել չդարձնելով։ Լուսավոր Հայաստանը հիշեցնում է Նիկոլ Փաշինյանի խոստումը, որ տրվել էր մայիսին որպես վարչապետի թեկնածու։ Ասաց, որ ԱԱՑ-ի ոստիկանությունը պետք է դառնան նախարարություններ։ Որն է պատճառը, պարոն Հովակիմյան, որ վարչապետի խոստումը չեք կատարում, քաղաքական ինչ հետևանք կարող է ունենալ տրված խոստումը չկատարելու իմաստով։ Հարցն ուղված է Վահագն Հովակիմյանին, որպես հարակից զեկուցողի և քաղաքացիական պայմանագրի անդամին։ Բացառիկ իրավունք այս նախագծին ներկայացնելու կառավարության է տրված, այսինքն կառավարությունը ինքն է որոշում, թե ինչպիսի կառուցված պետք է ներկայացնի, այսինքն այս պատասխանը կամ ինչպես ընդդիմադիրներն են նշում, պատասխանի բացակայությունը բանավեճի առիթ դարձավ, հատկապես երբ նույն բովանդակությամբ պատասխան հնչեց հարցը կրկնելուց հետո։ Որ այդ հարցը դուք որ վարչապետին տակ, ձեզ համար այնպիսի, ասենք, մանրակրկիտ, այնպիսի պարզ պատասխան կհնչի, որ հաստատ դրանից հետո դուք ձեր հարցի պատասխանը կստանաք։ Այսինքն ի՞նչ, մենք ոչ ձեզ հարց տանք, ոչ ուզենանք որևէ բան պարզ, դե տենց էր, ի՞նչ եք մերում ազգային ժողովես նախագիծը։ Մի անգամից վերցրեք, կառավարության որոշումով ընդունեիք, մեզ էլ հաշվի չառնեիք։ Խորհրդարանական վերահսկողության ինստիտուտը դուք ուղղակի մտրակում եք, եթե չասեմ դանակահարում եք։ Լուսավոր Հայաստանի առաջարկած այլընտրանքային տարբերակում ուժայինները նախարարություններ են, փոխվարչապետները 3-ը, որոնցից մեկը Սփյուռքի հարցերով, նախարարությունները 14-ն են, գյուղնախարարությունն ու մշակույթը առանձին։ Այս տարբերակը, ես հիմա այստեղ պատասխանատու կերպով ասում եմ, երկար չի տևելու, եթե դուք սա անգամ հիմա ընդունեք, դուք հետո սա փոխելու եք, որովհետև սա չի աշխատելու, պարոն Հովակիմյան ջան, հետո հետ եք փոխելու, բայց արդեն ուշալինելու։ Հիմա սա մեր տարբերակն է։ Լուսավոր Հայաստանի ոչ մի առաջարկ չընդունվեց։ Արտակ Զեյնալյանը հայտարարեց, որ այս փուլում դա է կառավարության դիրքորոշումը, իսկ կառավարության փաթեթին կողմ է միայն իմ քայլը, մնացածը դեմ։ Շաքե Ղազարյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։